են, վատ խոսքեր են ասում մարդկանց իմ մասին, վատամարդ են սարքում, որ չտեսնեք իրանք ինչ են անում։ Լսում ես։ Շիրին, Հա, մի հատ բան եմ ուզում ասեմ քեզի։ ասա։ Ոչ ոք քո մասին իմ հետ ոչինչ չի ասել։ Բա ինչու Արմայիս ինձ հետ չի խոսում, բա ինչու ինձ հետ չեն խոսում։ Մամեն ուզում ա, լսի, մամեն ուզում ա նախքան մեռնելը քեզ ու Գալուպսեին տեսնի, միասին ելնեք։ Չեն թողնում, որտեւ չեն ուզում իմանաք ինչ են անում իրանց։ Շիրին, Հա, եթե դու իմ խոսքերին հավատում ես, քո հետ կխոսամ։ Եթե իմ խոսքերին չես հավատում, լավ, բայց դու ինչու ինձի չես թողնում գամ քեզ վիզիտ անեմ։ Ես չեմ իմանում, I don't know։ Չէ, դու ինձի թող գամ վիզիտ անեմ, ինձի թող գամ քեզ տեսնեմ։ Գաղտնի։ Ինչու գաղտնի։ Ինչու չես թողնում, ինչու պիտի գաղտնի ելնի։ Ինչու չէ, ով ա չի թողնում ես գամ քեզ տեսնեմ։ Հետո ոչ ոք չի ասել, թող գամ քեզ տեսնեմ, քաբաբ բերեմ։ Ինչու չես թողնում գամ դե քեզ տեսնեմ։ Որովհետև I don't feel well. I Դե լավ, բահանե ես բերեմ միշտ։ Բահանե ես բերում, ինչու ես բահանե բերում։ Ոչ, ես I am not feeling well. Լավ։ Հիմա ինձ հետ խոսում ես, ուզում եմ գամ մտե քեզ հետ խոսամ, կերակուր չեմ ուզում, ես կերակուր պետք կբերեմ, entertain պետք չի անես։ I cannot get out of the bed. Բան չկա, ես ինքս, Ափո, ես ինքս caregiver եմ ելել, պապես նայել եմ նախքան մեռնելը։ Ինչու ես բահանե բերում, Ափո, ինչու ես բահանե բերում։ Ոչ ոք, ոչ ոք չի գալիս էստեղ։ Ինչու, ինչու են մենակ պահում։ Մամեն ուզում ա գա քեզ տեսնի, չեն թողնում։ Մամեն ասում ա, Գալուպսեին հարցնում ա, Արտուշ իրան ասում ա, գործ մի ունեց իրանց հետ, մենակ քո մասին մտածի։ Isolate են անում, կամով մենակ են պահում, վախացնում են, կամով մենակ են պահում, որ չիմանաք ինչ ա պահում, գաղտնի են պահում, ինչ են անում ձեզի։ Չեն ուզում իրար հետ խոսաք։ Վալլա, չեմ իմանում ինչ ասեմ, Ջիրիկ։ Ինչու պիտի մենակ մնաս, Ափո։ Որտեւ մամին ասել են, ես լսել եմ, Արտուշը մամին ասում ա, գործ մի ունեցի Ափոյի հետ, գործ մի ունեցի Գալուպսեի հետ, մենակ քո մասին մտածի։ Ես զապթարած ունեմ, որ երբ որ ուզում ա գա, քեզան մասին հարցնում ա, Արմինեի մասին հարցնում ա, Գալուպսեի մասին հարցնում ա, ասում ա, բահանե ա բերում, ասում ա, դու մենակ քո համար մտածի, ինձ մասին մի մտածի։ Ձեզի ջոկ են պահում, մենակ են պահում, հետո տեսա Վասենիկ որ մեռավ, ձեզի չէին ասում կամով, գաղտնի են պահում, ինչ են անում ձեզի։ Լսում ես։ Ձեզի մեռցնում են, չեն ուզում իմանաք։ Ցավի համար դեղ են տալի, մորֆին են տալի, որ մեռնեն։ Վասենիկին մեռցրել են, չեն ուզում իմանաք։ Հիմա ուզում են մամին նույն բանը անեն։ Nurse-ը հատուկ, որ տալիս են, հետո ֆոնը իրանից պահում են, որ չկարողանա օգնություն ուզենա, չեն էլ թողնում ես հետը խոսամ, հետո ասում են, վայ, ցավը շատ ա, արես դեղը տա, վերցրու, մեռնում ա, ու դուք լուր չունեք, չեն ուզում դուք իմանաք։ Այդ համար են մենակ պահում, չեն թողնում իրար հետ խոսաք։ Լսա՞ր։ Մատ մտածի մասին, դու բահանե ես բերում, որ ասում ես լավը չես, չես ուզում ես գամ ըտե տեսնեմ, ինչու ա։ Ասում ես you're not feeling well, բահանե ա, որ մենակ մնաս։ Ինչու ես այդ բահանե բերում, որ մենակ մնաս, չիմանաս, որ մամին ինչ են անում, Վարսենիկին ինչ են անում, Գալուստեն ընդ սենյակի մեջ ա, պատուհան չունի։ Ինչու՞։ Չեն ուզում իրար հետ թամաս ունենաք, չեն ուզում տեղեկություն ունենաք ինչ ա պատահում, գաղտնի են պահում ձեզանից, ձեզ ինչ են անում։ Մամեն ուզում էր քեզ ու Գալուստեին նախքան մեռնելը տեսնել։ Չեմ իմանում ինչ ասեմ։ Մտածի, մտածի, դու ինքդ երեխա չես, ձեզի մարդի տեղ չեն դնում։ Մտածում են, արժեք չունեք, հաշիվ չեք, ոչնչացնում են, մեջից տանում են։ Դու ինքդ քո համար մտածի, դու չես ուզում Անահիտի նախքան մեռնելը ման գամ տեսնես, հիմա ինքը իրավունք չեն տալի ես հետը խոսեմ, ինքն էլ թելեֆոն չունի ինձ հետ խոսա։ Դու խելքդ գործածի, մի մտածի ինչ ասես, ինչ բահանե ասես։ Դու խելքդ մտածի, հիմա մամին էլ երբեք չտեսնես, ու ես քեզ ասում եմ, որ առիթ կա, դու ինքդ իմանում ես, ինձի ասում ես, չես ուզում ինձի տեսնես, որովհետև you not feeling well։ Ինչու ա։ Դու ինքդ չես ուզում Անահիտին նախքան մեռնելը տեսնես, ինձ հետ գործ մի ունեց, իմ մասին ասել են, չեն ասել, ինչ ա։ Չես ուզի Անահիտին նախքան մեռնելը տեսնես, ուզում ես ըտե մենակ մնաս, ոչ ոք հետդ գործ չունենա, մինչև քո հետն էլ հասնի, դու ինքդ ոչինչ մի ասա, բահանե մի տու, դու ինքդ մտանես, մտածի, վաղը նորից զանգ կխփեմ։ Տեսեմ էլի կասես, you not feeling well, լա, ոչինչ մի ասա, ինձի բահանե մի տու, լսել եմ բահանե, չես կարող entertain անել, չես կարող կերակուր սարքես, you not feeling well, բահանեներդ իմանում եմ։ Ու ասում ես, հավատա, եթե չես հավատում ինձի, մի խոսա հետս, ոչ ոք քեզ ոչինչ վատ բան իմ մասին չի ասել։ Ու հիշի, որ հիմա առիթ ունես մամին վերջի անգամ տեսնես նախքան մեռնելը, ինձ այդ խոսքերը ասում ես, լավ, ոչինչ մի ասա, Ափո։ Ոչինչ մի ասա, իմանում եմ, ման ես գալի բահանե ճարես։ Ոչինչ մի ասա, լավ, մենակ թող ներս մտնի մեջ, որ ինչ եմ ասում։ Բահանե ասում ես, ինքդ էլ քեզի բահանե ես տալի, որ այս գործը անում ես։ Քեզի ասել են, քեզի սովորացրել են, այն ամեն ինչ սովորացնում են ու ասում են, մի իրան ասա, ոչինչ չենք ասել։ Դու ինքդ մտածի մեջը քո համար որոշի, լավ, եւ ոչինչ մի ասա, ես գնում եմ։ Bye bye։